մենք բոլորս ուխտավորներ ենք, առաջինը սկսենք դրանից, մենք բոլորս ուխտավորներ ենք, սիրելիներ, և գիտեք, ուխտ ինչ է նշանակում, սկսենք այնտեղից, թե ինչ է նշանակում ուխտ, բառը, հենքը, ինձ իրենով, բնութագրությունը ուխտի, որևէ բան անել կամ չանել, նվիրական խոստում, որպես անխախտելի պայմանավորվածություն, պայմանագիր, պատգամ, պատվիրան, որպես անխախտ հանձնարարություն, փոխադարձ համաձայնության դաշինք։ Ուխտ կապել նշանակում է անխախտելի միաբանության դաշինքով իրար հետ կապվել։ Ամենակարևորը, որ մենք հասկանանք, ինչ է նշանակում ուխտ։ Հիմա ես ձեզ բացատրեցի իրապես նշանակությունը, մենք պետք է գնանք ու հասկանանք։ Քանիսը կա անստեղ, որ երբևիցե ուխտ են կապել։ Բոլորդ ուխտ ունեք։ Ձեռքերը քիչ բարձրացավ։ Ամուսնության ուխտ արել եք։ Ընկերության ուխտ արել եք։ Աստծո հետ այսօր որ ստեղ նստած եք, ուխտ արել եք։ Կա մեկը, որ առաջի անգամ այսօր ստեղ։ Չկա։ Ինչ է նշանակում մենք ուխտի մեջ ենք։ Սա նշանակում է, որ բոլորս ուխտի մեջ ենք, դաշինք և պայմանագիր ունենք կնքած։ Սիրելիներ, Աստված ինքը ուխտի Աստված է, ինքը սկսեց ուխտ անել հենց ի սկզբանե։ Գիտեք ինչպես սկսեց, հենց առաջին օրվանից Ադամի հետ սկսեց ուխտը, Ծննդոց 2:16-17 այսպես է գրված. Եվ Եհովա Աստված պատվիրեց մարդին ասելով. Պարտեզի ամեն ծառից համարձակ կեր, բայց բարի և չարի գիտության ծառից չուտես, որովհետև նրանից կերած օրդ մահով պիտի մեռնես։ Պատվիրեց, դրոշմեց, համաձայնագիր կնքեց իր հետ, եթե ուտես, պիտի մեռնես։ Պատվիրանքը դա ուխտ է մեր հետ։ Տերը պատվիրեց և այդ ուխտը դժվեց, ինչի միջոցով, անհնազանդության միջոցով։ Ինչու Ադամը մոռացավ Աստծո ուխտը իր հետ։ Մենք պետք է մեկ-մեկ մտածենք, մենք էլ ենք այդտեղ սիրելիներ։ Եթե ուխտ ենք անում Աստծո հետ, շատ ժամանակ կա, որ մենք մոռանում ենք, որ ուխտի մեջ ենք Աստծո հետ։ Ու գիտեք ինչ ենք անում, այն ծառից ենք ուտում, որը մահն է տանում մեզ։ Մեղքի վարձքը մահը, այդ մեղքի ծառից մենք ուտում ենք շատ ժամանակ։ Կլինի մտքով, կլինի սրտով, կլինի հոգով, կլինի ֆիզիկապես, թե չգիտեմ, հոգևորապես, բայց մենք ընկնում ենք ժամանակ առ ժամանակ և խախտում ենք ուխտը։ Եվ գիտեք, երբ որ դժվարություն է գալիս, մենք նորից կանգնում ենք, նորոգում ենք, ասում ենք Տեր, ների, մենք խոստանում ենք, մենք ուզում ենք նորից ուխտը նորոգել, խոստանում ենք, որ այլևս այդ ծառից չենք ուտելու, բայց նորից վերադառնում ենք ցավոք սրտի։ Հալելույա Տեր։ Երկրորդ ուխտը Նոյի հետ կնքեց։ Հիշում եք Նոյի այդ ուխտը, երբ որ Տերը կնքեց, նույնիսկ դրոշմ տվեց, նշան դրեց։ Հիշում եք այդ տեղը, եկեք միասին գնանք։ Հալելույա Տեր, հաստատեց նշանով իր ուխտը։ Ծննդոց 9:8 ասում է. Եվ Աստված ասաց Նոյին և նրա որդիներին նրա հետ ասելով. Եվ ես ահա իմ ուխտը հաստատում եմ ձեզ հետ և ձեզանից հետո ձեր սերունդի հետ և ձեզ հետ լինող ամեն շնչավոր կենդանու հետ, թե թռչունների, թե անասունների, թե ձեզ հետ լինող երկրի ամեն գազանների հետ, տապանիցը ելած ամենի հետ, երկրի բոլոր անասունների հետ, և իմ ուխտը հաստատում եմ ձեզ հետ, որ այլևս ոչ մեկ մարմին ջրեղեղի ջրից պիտի չկորչի և այլևս ջրեղեղ չի լինի
երկիրը փչացնելու համար, եւ Աստված ասեց. «Սա է ուխտի նշանը, որ ես դնում եմ իմ ու ձեր մեջ եւ ձեզ հետ լինող ամեն շնչավոր կենդանու մեջ, հավիտենական դարերի համար։ Իմ աղեղը դրի ամպի մեջ եւ նա ուխտի նշան է իմ ու երկրի մեջ»։ Սիրելիներ, Աստված ուխտ արեց ոչ միայն Նոյի ու իր որդիների հետ, տապանում գտնված ամեն կենդանու հետ։ Դուք պատկերացնում եք, Տերը ուխտ արեց կենդանիների հետ նաև։ Այս որ կարդում ենք, մենք կարդում ենք, մտածում ենք այդ մասին, Քրիստոսն ասաց, ասում եմ, ինչքան հետաքրքիր է Աստվածաշունչը։ Ես միշտ ասում եմ, Աստծո խոսքը շատ հեշտ է, բայց միևնույն ժամանակ շատ խորն ու անհասկանալի է մեր համար, շատ բաներ։ Ու մտածում եմ, ասում եմ, Տեր, դարերով խոսեն, միևնույնն է, քո խոսքը չի վերջանալու, հայտնությունները չի վերջանալու, չի կարա վերջանալ, պարզապես այդ անհնարին է, ու նա մտածում եմ, ասում եմ, կենդանու հետ, դու կենդանու հետ, ուխտ ես անում Տեր, ինձ համար շատ զարմանալի է, Աստված իր գործերը, եւ Աստծո ուխտը մեր հետ, ինչպես ենք մենք վերաբերվում այդ ուխտին, մենք ենք քանդում ուխտերը, Աստված չի քանդում ուխտը, ինչպես որ գրված է ցանկապատը, եթե սահմանը անցնես, օձը կկծի, կոտրես, օձը կկծի, այդ ամեն ինչի պատասխանատվությունը շատ մեր վրա է, Աստված կանգնած է իր խոսքի ետևում եւ երբեք իր ուխտը մեզանից չի ջնջում, եթե մենք չջնջենք։ Հալելույա Տեր։ Գնանք առաջ։ Եվ դրա համար շատ հետաքրքիր է, որ Աստված Աբրահամի հետ էլ ուխտ էր արել, չէ՞, հիշում եք իր ժողովրդի համար։ 14-րդ խոսքը չկարդացի, շատ հետաքրքիր է, ասում է, եւ լինի, որ ես երկրի վրա ամպ բերելիս աղեղը ամպի մեջ լինի, տեսնվի, այն ժամանակ ես կհիշեմ իմ ուխտը, որ իմ ու ձեր մեջտեղ արել եմ։ Պատկերացնում եք, ինքը իր հիշողության համար էր, ասում է, որպեսզի ես հիշեմ։ Կասենք Աստված մոռանում է։ Աստված չի մոռանում, բայց ասում է, դնեմ, որ դուք հիշեք ու ինձ հիշեցնի, որ մենք ուխտի մեջ ենք։ Աբրահամի հետ ուխտի մասին խոսենք։ 15-18 ծննդոցում այսպես է գրված. այն օրը Եհովան Աբրահամի հետ ուխտ դրավ ասելով. քո սերնդին տվի այս երկիրը, Եգիպտոսի գետից մինչև մեծ գետը, այսինքն Եփրատ գետը։ 17:1-11-ից ասում է. Եհովան երևցավ Աբրահամին եւ ասաց նրան. ես եմ ամենակարող Աստվածը, իմ առաջին վարվիր եւ կատարյալ եղիր, եւ ես իմ քո մեջտեղ իմ ուխտը կդնեմ եւ քեզ խիստ կշատացնեմ։ Իմ ուխտը քեզ հետ է եւ ազգերի բազմության հայր կլինես, եւ այսուհետեւ քո անունը Աբրահամ չի լինի, այլ Աբրահամ լինի, որտեղ քեզ ազգերի բազմության հայր արեցի։ Հալելույա։ Տեսնում եք ինչպիսի ուխտ է դնում Տերը Աբրահամի հետ։ Նա ես ուխտ եմ անում քո հետ, որ դու ազգերի հայր ես լինելու։ Եվ Տերը նաև խոստանում է, որ նրան կտանի Քանանի երկիրը, իր սերունդին կտանի Քանանի երկիրը։ Եվ մեզ խոստացված է Քանանի երկիրը։ Այն ժամանակ ֆիզիկապես գնացին, բայց մենք հավիտենական Քանանն ենք գնալու, սիրելիներ։ Այնտեղ, որտեղ պատրաստված է մեր համար։ Քանանի երկիր, երազանքների երկիր, կաթ ու մեղր բխող երկիր։ Իրապես, եթե մենք մի պահ մտածենք, ես վերջերս շատ եմ մտածում երկնքի մասին, աներևակայելի է, չեմ հասկանում ինչու, բայց անընդհատ ասում եմ, Տեր, ինչպիսին է լինելու երկինքը,
մեր պատկերացրածից դուրս է։ Մենք միշտ գիտես ոնց ենք տեսնում կանաչ խոտեր, ծաղիկներ, բուրմունքներ, բայց այս վերջերս շատ հրաշալի նկարներ են գցում ինտերնետներում բան ոսկե քաղաքը։ Այս վերջերս մի հոգու հետ էի խոսում, մի մեծ մարդ է, կինը մահացավ, հոլանդացի մեկն է։ Մի խոսքով խոսում էինք, ասեց կնոջս Մարգարիտը կորցրել էի, Մարգարիտի շարանը, վերջը գտա, ու այնքան էի ուրախացել, որ գտա։ Մտքումս ասի Տեր, գրված ա, որ հենց այդ պահին խոսքն եկա, որ քո դարպասները երկնքի մեկ Մարգարիտից է։ Մեկ Մարգարիտ, իսկ մարդիկ փոքրիկ ոսկիները գտնում են, Մարգարիտներն ինչքան են ուրախանում, իմ համար այնքան ունային էր այդ պահը։ Ասում եմ, Տեր ինքը ինչի վրա է ուրախացես քան։ Ինչ-որ մեկին, որ պիտի օրհնի իր հարսին կամ թորնիկին, ինքը ուրախացե այդ ոչինչի վրա, բայց մենք չենք ուրախանում շատ ժամանակ այն ամենի վրա, որ Աստված մեզ տալու է։ Խոստացել է ու տանելու է, բայց եթե մնանք այս ուխտի մեջ, Քանանի երկիր կմտնենք այն ժամանակ, երբ որ ուխտի մեջ մինչև վերջ մնանք։ Շատ ժամանակ չենք լսում իրան։ Խոսում է, բայց Տեր, ես այս ճանապարհն եմ ընտրել։ Չենք էլ հարցնում, կարելի է գնամ այս ճանապարհով։ Կարելի է, որ այս քայլը անեմ։ Չէ, ինձ հաճելի է, Տեր, ինչքան լավ է։ Այս գործս շատ լավն է։ Չեմ ուզում փոխեմ, չէ, էսի լավը չի մյուսն եմ ուզում։ Դժգոհ ենք, բայց մեր մեջ պիտի լինի ուրախություն և գոհություն, որ շատ ժամանակ չկա։ Այս մեկ երեխեն շատ լավն է, այնպես լավ բարձունքների հասավ, բայց մերը թողում ենք։ Մերի ամեն ինչը տենում ենք, ամեն ինչ տենում ենք, ես իսենց արեց, ինենց արեց, դու ուրիշի չգիտես։ Դու ուրիշի ամուսնուն չես ճանաչում։ Մի է նայի իրան ասես ինչ լավ ամուսին ունի, իրան հոգատանում, սխալ է։ Ասեմ ինչի, որտև դու իր հետ չէիր կարա ապրել։ Աստված քոնին քո կողքն ա դրել։ Աստված այն երեխային, որ քեզ ա պետք, քեզ ա տվել։ Իմանալով, որ դու պիտի հոգ տանես իրան։ Իմանալով, որ այդ դժվարությունները մենակ դու կարաս տանես։ Մենակ դու։ Եվ դրա համար եկեք շնորհակալություն հայտնենք մեր սրտերում, որ մենք ունենք այս երեխեքին։ Դժվար լինի, հեշտ լինի, ճանապարհը միևնույն է։ Ձեր ընտանիքների համար գոհացեք։ Այս օրվա համար գոհացեք։ Մի պահ մտածեք, գիտեք, երեք մեր երեխեքը Մարիանայինք մեր տանն էին ու ասում էին, որ մի քանի օր առաջ, որ Իսրայելը ռմբակոծել է Հայաստանի ինքնաթիռը Ադրբեջան է իջել, Ադրբեջանի ինքնաթիռը Հայաստան, ու մի պահ պատկերացրեցինք, որ ինչ բան են տարել մարդիկ, մենք Ադրբեջանում ենք, թշնամու տարածքում ենք, ինչ պիտի լինի մեր հետ, բայց մենք ամեն օր ենք թշնամու տարածքում։ Ամեն օր թշնամու տարածքում ենք, բայց մի բան, որ Աստված մեր հետ է, որ Աստված մեր հետ է։ Դրա համար թշնամու տարածքում էլ, որ լինում ենք, նրա մեջ չմտնենք ու մեկանանք այդ տարածքի մարդկանց հետ, ավելի լավ է բաժանվենք, ավելի լավ է մենակ մնանք, բայց Աստծո հետ մնանք, ամեն, հալելույա, հալելույա, սա իմ ուխտը, որ պիտի պահեք իմ և ձեր մեջտեղը և քեզանից հետո քո սերնդի մեջտեղը, ձեր ամեն արուն թլպատվի, ասաց Տերը։ Պատվիրեց Աբրահամին թլպատվել, դա նշան էր, նորից նշան, բայց այսօր ինչ տեղի ունեցավ, հոգու թլպատությունը եկավ, որ ավելին է, քան թե մենք կարծում ենք, եթե մենք հոգով թլպատված ենք, փառաբանենք Տիրոջը, փառավորենք իրան, որովհետև նա այնքան զորավոր է,
հոգու թլպատությունն է այսօր կարևոր։ Հոգին է, որ մեզ պիտի տանի հավիտենական Քանանը։ Որ օրը, որ հոգին գնաց Սավուղից, այդ օրվանից ասма դևերը լցվեցին նրա մեջ։ Ինչի գնաց Սավուղից։ Խոսք ուներ երկնքից, չկատարեց, ճիշտ ձևով չարեց, դրա համար էլ Սուրբ Հոգին գնաց։ Եվ անօրենի դաշտ մտավ։ Գիտեք ինչ էր տեղի ունենում։ Դավիթը նվագում էր հոգով լցված եւ դևերը գնում էին այդտեղից։ Եկեք մենք լինենք Դավիթներ, այնքան հոգով լցված լինենք, որ մեր կողքերը հանգարց դևեր ու դևիկներ չլինեն, որ մեր սրինգները, մեր ձայնը, մեր փառաբանությունը, երկրպագությունը թույլ չտա, որ մեր կողքը լինեն։ Թույլ չտա մեր նվագարանները ճիշտ անենք։ Հալելույա։ Ռոմեացիների 2:28-29-ում գրված է, որովհետև նա չէ հրեա, որ դրսի երևույթով է, եւ նա չէ թլպատությունը, որ մարմնով դրսի երևույթով է, այլ նա, որ ծածուկ հրեա է եւ սրտի թլպատությունը հոգով եւ ոչ թե գրով, որի գովասանքը ոչ թե մարդկանցից է, այլ Աստվածանից է։ Եթե քո գովասանքը մենակ մարդկանցից է, զգուշ եղի։ Զգուշ եղի։ Մինայի մարդը գիտես ոնց է, այսօր լավ է, եկուց ոտը տրորեցիր, գլուխը ջարդելու է։ Հաստատ է իմացի։ Մարդի բնույթն է։ Մարդի բնույթը չար է։ Որովհետև պտուղը կերած է։ Մինչև որ հոգին թույլ տաս, որ մեկանա քո հոգու հետ։ Երբ որ Սուրբ Հոգին գալիս է, պետք է դուրս մղես այն մյուս հոգին։ Եթե թողեցիր, իրար հետ չեն ապրելու իրանք։ Տիրոջ հոգին անօրենի հոգու հետ չի մեկանալու։ Դուրս պետք է գցես հետո։ Երբ որ դուրս գցես, այդ ժամանակ Սուրբ Հոգին կսկսի գործել։ Բայց ժամանակ Սուրբ Հոգին ասում է, Սուրբին պիտի ավելի սրբել։ Ամեն օր սրբագրության օրը։ Ամեն ակնթարթը օրը չէ, ակնթարթը։ Եղել է մի օր, որ մի բան անես ու սկսես մտածել, ես ինչ արեցի։ Ինչի համար էսի արեցի ես։ Արդյոք իմ համար էր էսի, որ ես արեցի։ Գայթակղություն եղա աղբորս, քրոջս, հարևանիս։ Ձենս բարձր հանեցի, արևանը լսեց, ասես կռվում են իրար հետ։ Չի, ըլմա չէ։ Կամ է քո երեխան ասում է, դու ես քրիստոնյա։ Օրինակը։ Մեր տան մեջ ոչ մեկ չգիտի ինչա կատարվում։ Ծածուկ անկյուն, որտեղ պետք է մենք լինենք Քրիստոսի հետևորդներ, որտեղ մենք պետք է հետևենք իրան։ Ինքը կանչում է մեզ։ Ինքը մեր մեջ է, ոչ թե կանչում է, մեր մեջ է։ Այսի մեր մեջ պետք է ձևավորենք։ Տերը մեր մեջ է իր հոգով։ Ինքը արդեն կանչել է, դու ընդունել ես, ուզել ես քեզ տվել է, իրանով լցրել է։ Պատկերացրու հիմա Հիսուսը այստեղ կանգնած է։ Իր հոգով կանգնած է։ Ասում է Հայրը, Որդին, Հոգին մեկ են։ Եթե Հոգին այստեղ է, ի՞նչ է նշանակում։ Հայրը Որդին ստեղ է։ Պատկերացնում եք, որ հիմա մեր աչքերը փակենք ու հանկարծ տեսնենք, որ Հիսուսը ստեղ է։ Որ մեկը կարա կանգնած մնա։ Ով կարա ասի Տեր, ինչքան էլ կուրց գծեցի, չի ծեցի։ Ես պատկերացնում եմ, որ սենց ընկնելու են գետին ու մենակ ասենք ողորմի։ Եթե կարենանք այդ բառն ասենք։ Գրված է, որ երբ որ տաճարը կառուցվեց, Սողոմոնը մտնում էր տաճար եւ Աստծո փառքը այնտեղ էր, ոչ ոք չկարողացավ կանգնած մնալ։ Հրաշալի է, չէ՞, որ Աստծո փառքը լցված է։ Նախ Աստծո փառքի մեջ չես էլ նայում ով կա։ Եվ որ Աստծո փառքը գալիս է քեզ տանում, քեզ ուղղակի վերցնում է,
Դու մոռանում ես, որ աշխարհում էլ մարդ կա, է։ Դու չես տենում էլ կողքերդ որ կա, ոչ երեխին ես հիշում Աստծո ներկայության մեջ, ոչ մեկին եթե իրապես մտնում ես իր ներկայության մեջ։ Միայն մի բան քեզ ճաշակ է։ Ուրիշ բան էլ մոռանում ես, աշխարհը մոռանում ես, երկինքը բացվում այն ժամանակ։ Հալելույա։ Հալելույա Տեր։ Աստծո ուխտը նաև Հակոբի հետ եղավ, սիրելիներ, ավելի շուտ Հակոբի ուխտը Աստծո հետ եղավ, ավելի ճիշտ լինի։ Ծննդոց 28, 20, 22։ Այսինքն մինչև այստեղ տեսանք, որ Աստված էր, որ ուխտ էր անում մարդու հետ, հիմա գնանք, որ մարդն է ուխտ անում Աստծո հետ։ Հա, մի հատ էլ էսպես գնանք։ Եվ Հակոբը ուխտ արավ եւ ասաց. Եթե Աստված ինձ հետ լինի, ինձ պահի այս ճանապարհներումը, որ ես գնում եմ եւ ինձ ուտելու հաց եւ հագնելու հանդես տա, եւ ես խաղաղությամբ երբ դառնամ իմ հոր տունը, Եհովան ինձ համար Աստված լինի եւ այս քարը, որ ես արձան կանգնեցրի Աստծո տուն լինի եւ այն ամենից, որ դու ինձ տաս, ես 10-րդ տամ։ Սիրելիներ, 10-րդի մասին չեմ խոսում։ Պարզապես տեսեք Հակոբը ինչ է ասում։ Որոշում է կայացնում, իր որոշումն էլ էսպես է, ինքը նշան է դնում։ Եթե դու տվեցիր, պայմանավ գիր է կապում Աստծո հետ։ Եթե դու էս արեցիր, Տեր ջան, ես էս եմ անելու։ Քեզ 10-րդ եմ տալու։ Կարող է, գիտեք, առաջներում ոնց էր, որ գիտենք, որ մինչև վերջերս է, կարծեմ հիմա են դեռ մարդիկ, ովքեր որ ոնց չեմ ուզում նեղացնեմ, առաքելական եկեղեցի մենք էլ ենք եղել եւ ողջակեզ ենք մատուցել, գառենք մատաղարը կոպիտ ասած։ Դա մեր ուխտն է եղել։ Շատերիս ուխտը կներեք։ Սա մեր ուխտն է եղել։ Տեր, եթե դու կոպիտ ասած, այս հիվանդությունից ազատ ես, այս դժվարությունից ազատ ես, ուխտ եմ անում, ես քեզ գառեմ մատաղանելու։ Սա է եղել ուխտը մեր օրինակ։ Բայց հիմա մեր կյանքը փոխվել է։ Մենք ուրիշ ուխտ է, Տեր, եթե դու այս անես, ես քեզ հավիտյան պիտի ծառայեմ։ Եթե դու իմ խնդրվածքը տաս, ես հավիտյան քո հետևից պիտի գամ։ Եթե դու ինքդ քո մեջ ասա, ինչ ես խոստացել։ Գիտես, դժվարության մեջ միշտ մենք խոստանում ենք մի բան։ Միշտ։ Մենք մեր ընտանիքում էլ ունենք տենց, որ խոստացել ենք, Տեր, այսպես ենք անելու քո համար, եթե դու մեր աղոթքի պատասխանը տաս։ Եվ Փառք Աստծուն, Աստված տվել է ու մենք ուզում ենք հավիտյան պահել, որպեսզի ուխտը չխախտենք մենք։ Մենք չխախտենք։ Աստված չի խախտի։ Աստված հավատարիմ է։ Ուխտի Աստված է։ Դրա համար որ մենք չխախտենք այդ ուխտը։ Ամեն։ Եվ Աստված կրկին խոսեց Հակոբի հետ եւ ասեց. «Վեր կաց, ելիր Բեթել եւ այնտեղ բնակվիր եւ այնտեղ մի սեղան շինիր Աստծուն, որ քեզ երևաց քո եղբոր Եսավի երեսից փախչելու ժամանակիցը»։ Եվ Հակոբը ասեց իր ընտանիքին եւ բոլոր իր հետ եկող ժողովրդին. «Հեռացրեք օտար աստվածներին, որ կան ձեր միջումը, եւ մաքրվեցեք եւ ձեր հանդերձները փոխեցեք։ Վեր կենանք, գնանք վեր դեպի Բեթել եւ այնտեղ սեղան շինենք այն Աստծուն, որ իմ նեղության օրը ինձ լսեց ու իմ գնացած ճանապարհումը ինձ հետ էր»։ Հալելույա։ Այստեղ մի բան տեղի ունեցավ։ Աստված անդրադարձավ իր ուխտին։ Ասաց դե հիմա վեր կաց, գնա, ոչ միայն դու, այլ քո սերունդով հանդերձ, ես քո ուխտի պատասխան արդեն տվել եմ, գնա եւ խաղաղությամբ վերադարձիր։ Գիտենք, որ Եսավի ձեռքից փախել էր։ Օրհնությունը ժառանգեց, շատ էլ լավ արեց, շատ լավ արեց։ Հասկացել էր գինը։
Դրա համար այսօր եթե մեր կյանքում ժամանակ կա, որ Աստված ուզում է մեզ օրհնություն տա, եկեք մեր օրհնությունը մեր ձեռից բաց չթողենք։ Պատճառ հանդիսանա գործը, չէ, իմ համար լավ է, ես որսորդություն եմ անում, շատ լավ է, սպասի, հələ ժամանակը չի, բայց Հակոբը մամայի ձեռի տակ այնքան լավ էր, ճաշեփեց, սովորեց, մաման իրան ուսուցանեց, սովորացրեց, որն է ճիշտը, որտե գնա, որը ժառանգի, որսորդություն անելով տուն կպահի, բայց եթե երկնային օրհնություն չունենա, հալելույա, փառք մեր Տիրոջը, Աննայի ուխտը, շատ հրաշալի է Աննայի ուխտը, ես ուղղակի անդադար որ կարդում եմ Աննայի ուխտը, երբեք չեմ դադարում կարդալուց, Աննան ուխտ արեց Աստծո հետ, Աննայի մասին բոլորս գիտենք, որ երեխա չէր ունենում, մյուս կինը անընդհատ ասում էր, դու ամուլ ես, երեխա չես կարողանում ունենաս, անընդհատ ծաղրում էին, մի օր Աննան ընկավ ուղղակի երեսի առաջ տաճարում, Աննան վեր կացավ սելովի մեջ ուտելուց և խմելուց հետո և աղոթք արեց, տրտմալից հոգով դեպի Տերը և շատ լացեց, և ուխտ արեց և ասեց, ով զորած Տեր, եթե քո աղախնի նեղությունը նայեցիր և ինձ հիշես և քո աղախնին չմոռանալով քո աղախնին արուզավակ տաս, ես նրան Տիրոջը կնվիրեմ իր կյանքի բոլոր օրերումը և նրա գլխի ածելի չի բարձրանա։ Աննան աղոթեց, խնդրեց և ուխտ կապեց Տիրոջ հետ, եթե ինձ տաս, ես իմ առաջնեկը քեզ կտամ քեզ, և հենց որ նրան կաթից կտրեց, իր հետն առնելով նրան տարավ Տիրոջ տուն, սելով և տղային թողեց Տիրոջ տանը, ինչպես ուխտ էր արել, ուխտը կատարեց սիրելիներ, շատ կարևոր է, որ մեր ուխտերը մենք կատարենք, Աննան կատարեց ուխտը, բերեց իր միակին, տվեց Տիրոջը, ետ դարձավ և նորից սկսեց ծնել, Աստված իրան չթողեց հենց այդպես, սկսեց ծնել ու ծնել, հալելույա, Սաղմոս 50:14-ում ասում է, պատարագիր Աստծուն գոհություն և վճարիր բարձրալին քո ուխտերը, ինչպիսի ուխտ ունես այսօր դու, իրապես, տես ինչպիսին է քո ուխտը և բարձրալին վճարիր, ժողովող 5:4-5 ասում է, երբ որ Աստծուն ուխտ անես, մի ուշացրու այն կատարելը, որովհետև նա հիմարներին չի հաճում, ինչպես որ ուխտում ես կատարիր, հիմարներին Տերը չի հաճում, եթե ուխտ ես արել, կատարիր, հալելույա, փառք քեզ Տեր, լավագույն ընկերները ուխտ են անում իրար հետ, այդպես է թե չէ, կա մարդ, որ ունի ընդհանրապես ընկերուհի չի ունեցել, քո ուխտը ավելի բարձր կգնալը, լավ, թեկուզ երեխա ժամանակ, որ խաղացել ես, որ դպրոց ես եղել, մեկի հետ ընկերություն ես, չի արել, մենակ կարծում եմ դժվար մարդիկ կարող հազվագյուտ լինեն, որ մենակ լինեն, բայց դու ընկերություն ես արել, ես ունեցել եմ 2 հատ ընկերուհի, որոնց հետ իրապես խելքից դուրս ուխտեր ենք արել, իրապես ուխտել ենք իրար հետ, այն ժամանակ դե ոչ հոգևոր, ոչ սենց ոնց ասեմ, ինչ լսում էինք, այդ անում էինք, մենք պետք է ուխտ անենք իրար հետ, մեր արունները պետք է խառնենք իրար, չգիտեմ, ասենց բաներ, ու հետաքրքիր էր, որ մենք ուխտ էինք անում այտենց, բայց գիտեք ինչ տեղի ունեցավ, մի օր մենք իրարից հեռացանք, դպրոցը վերջացավ, ամուսնացանք, մեր ուխտի պայմանագիրը կտրվեց, մենք չպահեցինք, հասկանում եք, մենք չպահեցինք այդ ուխտը, բայց Աստվածաշունչը մի հրաշալի օրինակ ունի, երանելի են այն մարդիկ, ովքեր այսպիսի ուխտ են անում ընկերության մեջ, Հովնաթանի և Դավթի ուխտի մասին եմ ուզում ասեմ,
ամենագեղեցիկ նկարագրությունն է, եթե ուշադրություն դարձնեք։ Առաջի Թագավորաց 18:3-4-ում այսպես է գրված. «Եվ Հովնաթանը ու Դավիթը ուխտարին, որովհետև նա իր անձի պես սիրում էր նրան»։ Եվ Աստծո խոսքն էլ է, չէ, կրճատեմ մի փոքր, Աստծո խոսքը ասում է, չէ, քո ընկերոջը սիրիր քո անձի պես։ Եվ այսպես էին իրանք արել այս ուխտը։ Շարունակենք։ Եվ Հովնաթանը իր վերարկուն հանեց, եւ այն ու իր հանդերձները մինչև իր սուրը եւ աղեղը եւ գոտին Դավիթին տվեց։ Պատկերացնում եք, իր ամբողջությունը, իր եղած չեղածը կոպիտ ասած տվեց Դավիթին, որովհետև մի փոքր հետո կանդրադառնանք ինչու, ինչպիսի նշան էր, կամ հիմա կարանք հենց հիմա ասենք, որովհետև սա կարևոր է, որպեսզի ամեն ինչ բաց լինի ձեր համար։ Երբ որ առաջներում արյան ուխտ էին անում Աբրահամի ժամանակ, ուխտի կնքման ժամանակ ուխտակիցները փոխանակում էին հագուստները, դրանով նրանք մեկը մյուսին տալիս էր իր իշխանությունը։ Նրանք փոխանակում էին զենքերով, ինչը նշանակում է հիմա քո թշնամին իմ թշնամին է։ Ես քո պատերազմը կպատերազմեմ որպես թե իմը։ Նրանք անցնում էին կենթանու արյան միջով, հռչակելով, որ հավիտյան կլինեմ մինչև մահ, հավատարիմ կլինեմ մինչև մահ։ Սա Աբրահամի ժամանակների ուխտն էր։ Մենք վերջում նորից ենք անդրադառնալու, դրա համար սրա վրա շատ չեմ կանգնելու, այսինքն նրանք լավագույն ուխտ արեցին։ Սավուղն էր ուզում էր, չէ, Դավիթին սպաներ, ընկել էր հետևից, բայց Հովնաթանը անընդհատ փրկում էր իրան։ Ամեն ինչ իմանում էր իր պապայից ու գալիս էր անդադար փրկում էր իրան։ Եվ 20:42-ում այսպես է գրված. Դավիթը շատ լացեց, որ պիտի բաժանվի իր լավագույն ընկերիցը, բայց Հովնաթանը Դավիթին ասաց. գնա խաղաղությամբ, ինչպես որ մենք երկուսս էլ Տիրոջ անունովը երդում արինք եւ ասացինք Տերը իմ ու քո մեջ եւ իմ սերնդի ու քո սերնդի մեջ վկա լինի մինչև հավիտյան։ Հալելույա։ Գիտեք ինչ տեղի ունեցավ, եւ որ արդեն Հովնաթանը գոյություն չուներ, չկար, մահացել էր, ընդամենը այնքան ման եկավ Դավիթը, ասեց չկա մեկը իրանից, չկա արդյոք մեկը, եւ գիտեք մի անդամալույց մեկին գտա, կիսատ մարդ, բայց իրան բերեց ու նստացրեց իր սեղանի վերի գլուխը ու իրար հետ սկսեցին ընթրել։ Այդ ուխտի պատճառն էր, մի պատճառ, որ ուխտ ունեին իրար հետ։ Հալելույա, այսպիսի ընկերությունն է գովելի։ Այն չէ, որ այսօր ընկերս է սպաղում էլ, թշնամի, դեց չի։ Այ եթե մենք Հիսուսի հետ ապրենք, իրական ընկերներ կդառնանք։ Եվ լավագույն ընկերոջ մասին Տեր Հիսուսը ինքը խոսեց։ Ով է ամենալավ ընկերը։ Նա ով ընկածին բարձրացնում է, ով յուղում է, դեղում է, հոգ հատանում, եթե ինքը ժամանակ չունի ուրիշի մոտատանում, այդ ուրիշն է հոգ տանում։ Մենք մեկ ասում ենք, հերիք է, հոգնել ենք, անդադ ոչ եմ ասի, մեր երեխեքին կասենք, ցավը սիրտներս, իրանք դժվար են լնեն, չգիտեմ, ինչ էլ անեն, մենք իրանց հետ կվերադարձնենք, չենք թողա մոլորվեն գնան, չենք թողա, կլացենք գիշեր ցերեկ իրանց համար, ասենք, Երանի Տեր նորից վերադառնա, ինչպես որ անառակ որդին գնաց, ու հայրը անհամբեր սպասում էր, ամեն օր սպասում էր հայրը, և որ տեսավ ասում է, վազում էր նրա մոտ, ասում էր, հանկարծ նորից հետ չգնա, գրկեց, ամենալավ, ասում է, իրան մատի մատանին հանեց, պատմուճան հագցրեց իրան, և որ մենք էլ մոլորված էինք, Տերը հենց տենց վարվեց մեր հետ, բայց մենք մեր ընկերներին չենք սիրում, մեր եղբայր քույրերին չենք սիրում, բայց Աստված, երբ որ սեր է, եթե սերը ու մեր մեջ է, եթե չէ,
հաստատ սերը ու մեր մեջ է։ Ինչպես կարող ենք, եթե սիրո մեջ ենք, սեր չունենանք։ Բայց ասում է խոսքը, որ վերջի ժամանակներում սերը կսառի։ Եվ մենք ապրում ենք այս ժամանակները։ Սերը սառելը, անտարբերություն, հացի կշտություն, անհոգ հանգստություն, շատ լավ ամեն ինչ, այն չի սա պետք ինքը։ Բայց մի ժամանակ հետ նայեք, մանավանդ մենք մի քիչ ավելի տարիքովներ, հետ ենք նայում, ասում ենք, ինչ հրաշալի օրեր, ինչ հոգնել, ժամանակ չունենալ, բոլորս էլ աշխատում ենք, վազում ենք առավոտից իրիկում, բայց ամեն ինչի ժամանակ ունենք, հյուրընկալելու ժամանակ, ժամանակ չկա, չեմ կարող մարդ հյուր կանչեմ, բայց այն ժամանակ մեր դռները միշտ բաց էր։ Նույնիսկ մեզ չէին էլ հարցնում կան։ Մի անգամից ներս էին գալիս, մենք եկել ենք, բարով եք եկել, մի հատ սեղան էին գցում, շատ հյուրասեր էին, բայց այսօր չէ։ Ժամանակներն ա փոխվել, մենք ենք փոխվել։ Մենք շատ։ Բայց երանի թե գայինք նորից այնտեղ, որտեղից, որ մենք երաների ենք տալիս։ Ուրեմն այնտեղ ավելի լավ էր։ Մի բան կորցրեցինք ճանապարհի։ Հալելույա։ Ամուսնական ուխտ շատ ցավալի տեղ եմ եկել։ Իրոք մտածում եի, ասում եմ Տեր Աստված։ Նորից վերադառնանք հին արմատներ, իրապես պիտի վերադառնանք սիրելիներ։ Այսօր մարդիկ կներեք, եթե մեկը մի քանիսը գուցե ստեղ արդեն չունեն իրենց կողքին կեսեր, կներեք ինձ 1000 անգամ, ձեզ չեմ ուզում նեղացնեմ կամ ցավ պատճառեմ, բայց ամուսնական ուխտը շատ կարևոր է սիրելիներ։ Գիտակցաբար հավիտյան մնալ։ Իհարկե հասկանում ենք իրավիճակներ կան, որտեղ որ շատ դժվար է, որտեղ այլընտրանք է։ Հիմա աշխարհը այլընտրանք շատ ունի, մանավանդ նոր կառավարություն, երիտասարդություն, նույնիսկ եկեղեցիներում, ատելա ոչ ես կարողանում, դե պետք չի դու չարչարվես։ Չէ։ Պետք է։ Աստված երբ որ ստեղծեց այրուկին, ես իմ քրոջս շատ վաղուց կարող ինքը չհիշի, հարցրեցի մի օր, Աստվածաշունչ էի կարդում, երևի 15 տարի առաջ կլինի, ինձ շատ ահուզ է Աստվածաշնչում խոսքերը, որը հերթականությունը նույնիսկ ոնց է, ինչի է դրված սենց։ Բայց հայտնությամբ առա այս վերջերս մի քանի ամիսներ առաջ մտածում էի ու ստացա այդ խոսքը։ Գրված է, որ Ադամը, երբ որ Աստված Ադամին ստեղծեց, գրված է, որ այրուկին ստեղծեց։ Ու հետո գրված է, որ Ադամի կողոսկրից հետո է գրված, հանեց Եվա պատրաստեց, բայց մինչև է գրված է, որ այրուկին ստեղծեց։ Ասում էի, ոնց կարա տենց բան լինի, դե մտքիդ մեջ մտածում ես, ոնց կարա, բայց ես առա դրա պատասխանը հոգուց, Աստծո հոգուց իհարկե հավատում եմ, որ հոգին էր։ Ադամի մեջ Եվան կար արդեն։ Եվան Ադամի մեջ էր։ Ինքը ստեղծել էր այո այր ու կին, որոնց միավորելուց ասեց մեկ մարմին դարձեք։ Այր ու կին մեկ մարմին այնպես է գրված, ոչինչ չկա այնպես գրված։ Մի բան հասկացա Տեր, դու գիտես, որը որտեղ ես դասավորում։ Դու իրա քնացրեցիր, իրա մեջից հանեցիր Եվային, առանձնացրեցիր, դրեցիր մի կողմ, բայց մի բան ասեցիր, այսուհետև այրը թողի իր հորն ու մորը և մեկանա իրա կնոջ հետ, մեկ մարմին դառնա։ Չենք կարողանում այս ամեն ինչը պահենք։ Եվ գիտեք տղամարդկանց ինչ պատվիրեց, որ սիրեն իրենց կանանց, որովհետև իրանցից է դուս եկել, բայց այսօր նայում ես անարգված կանայք, լքված,
Ոչ սեր տեսած, տարիներով սեր չեն տեսել, ամուսնացել են սերը չգիտեն ինչա, որտեղից հա, մենակ ծեց, անարգություն, վատ բառեր ու իրանք տարել են տարիներով տարել են, անցյալում տանում էին, հիմա չէ սիրելներ, դժվար է, լավ չի իրապես, բայց Քրիստոսը ինքը փեսան է, և հարսը եկեղեցին է, եթե Քրիստոսի մեջ չլինի եկեղեցին, ոնց կլինի դրա վիճակը, աշխարհի մեջ լինի եկեղեցին, բայց Քրիստոսի մեջ չլինի, որ իր այրը Քրիստոսը չլինի, ոնց կլինի եկեղեցին, ինքը մահանալու վերջանալու է, առանց այր, ամուրի, առանց ամուսնու, այդպես մահանալու է, նույնն է կինը, ինձ և ձեզ խնդրում եմ ուղղակի աղոթել, ամուր պահենք մեր ընտանիքները, մեր երեխեքի համար աղոթենք, հավիտյան թողետուղթը մնա իրանց կյանքում, հավիտյան, դժվար է, մենք էլ ենք դժվարություններ անցել, բոլորս անցնում ենք, որովհետև երկու հատ անտաշքար եկել են ուզում են իրար հետ ապրել, պետք է իրար հետ տաշվեն, իրար խփեն, ջարդեն, կոպիտ ասած, չեմ ասում իր ֆիզիկապես, մեկ-մեկ չես լսվի, մյուս անգամ կլսվես, տարիներ անցնի օր կլսվես, բայց մի բան հիշի, հավատարիմներին համար կա փրկություն, հավատարիմ մնա քո այրին, քո կնոջը, հավատարիմ եղի, եթե դեռ դա հնարավոր է, գիտեք Մաղաքիայի գրքում այսպիսի մի բան կա գրված, Մաղաքիա 2:13-ում ասում այսպես, հալելույա, և երկրորդը սա ենք անում, ծածկում ենք արտասուքով տիրոջ սեղանը, լացով ու ողբով, որ նա այլևս չի նայում ընծային ու հաճությամբ չի ընդունում ձեր ձեռքիցը, բայց դուք ասում եք ինչի համար, նրա համար, որ Տերը վկայում է քո և քո երիտասարդության կնոջ մեջտեղը, որի դեմ դու անհավատարիմ ես եղել, սակայն նա քո ընկերն է և քո ուխտի կինը, իհարկե սա տղամարդկանց է վերաբերվում այստեղը, ասում են դուք զոհ եք անում, աղոթում եք, ասում եք Տեր ինչի չի լսվում իմ աղոթքը, մենք էլ կարանք նույնը լինենք, չեմ մենակ տղամարդկանց ասում, մեր աղոթքներն էլ կարան չլսվեն, եթե անհավատարմության մեջ լինենք, բայց 16-րդ խոսքը այսպես է ասում, որովհետև ես ատում եմ ապահարզանը, Սիրելիներ, Աստված ատում է ապահարզանը, եթե այսօր դեռ դու չես արել, մեր երիտասարդներ, օրինակ իմ տղան, իմ ապագա հարսը, Ջինան ու Հայկազը, մեր Մարիանան և Կարենը, Դիանան ու Ալբերտը և մնացած ովքեր ես դեռ գուցե չգիտեմ, շատերը գուցե, դեռ ուղտ չեք արել, որոշում կայացրեք, որ այսպես Քրիստոսի հետ պետք է ապրեք, այրը լինի գլուխը, կինը լինի օգնականը, երբեք մի կանգնեք դեր որպես գլուխ, որովհետև դուք ձեր գլուխը ձեր այրերը ունեք, և ձեր այրերի գլուխը թող միշտ հավիտյան Հիսուս Քրիստոսը լինի, որ ճիշտ ծնուցում ստանա, և այրեր սիրեք ձեր կանանց մինչև վերջ, որովհետև ձեզանից հանված այդ ոսկորը, դուք ձեզ եթե սիրում եք, ձեր կնոջն է կսիրեք, եթե դուք ուզում եք թագավոր թագուհիներ լինել, մեկըդ մյուսին պիտի բարձրացնեք սիրելիներ, սա շատ կարևոր ուխտ է, շատ կարևոր ուխտ է, որոշում կայացրեք, վերջի ակնթարթին որոշեք, բայց իմացեք, որ
վերջնական որոշումը։ Երբեք հավիտյանը իրավունք չունես խախտես այդ ուխտը։ Ես չգիտեմ ինչու այսօր ձեզ ուզում եմ էսի նորից ասեմ։ Հավիտյան դուք իրավունք չունեք խախտել այս ուխտը, որովհետև Աստված ատում է, ապարզան է։ Մի ամուսնացեք, եթե չեք կարող պահել։ Մի ասեք այսօր Իրաննա, ոչինչ չի լինի վաղը ուրիշի հետ։ Այլ ընտրանք քո համար գոյություն չունի։ Վերջացել է այլ ընտրանքը։ Վերջացել է դրսի մարդիկ կյանք, Եվան, որ մենակ էր, Ադամը մարդ էր ման գալիս։ Հիմա քո Եվան ինքն է, քո Ադամը ինքն է։ Մոռացի կողքիդ մասին։ Մոռացի այնի լավն է, վատն է, լավ ապրում, վատ ապրում, շատ փող ունի, քիչ ունի, ավտո ունի, չունի։ Կարևորը այդ սերը, որը ձեզ այսօր միացրել է, այդ սերը թող հավիտյան մնա։ Այդ ուխտի վրա հիմնվեք ու ապրեք։ Սա եմ ուզում ասեմ ձեզ։ Հալելույա, փառք ես Տեր։ Լավ սիրելիներ, ոնց որ ուզում եմ պետք է վերջացնեմ։ Հասկանում եմ, որ արդեն վերջ։ Սա էր ինչ որ ուզում եմ ձեզ փոխանցել, ուղղակի ամենավերջում, եթե Մելինե ջան կամ Անգել ջան կուզեք մեկը երկրպագենք, որ վերջում եթե կարիք լինի աղոթելու, ուղղակի սենց կաղոթենք, առաջ չեմ կանգնի ոչ մեկի դեր, պարզապես կնորոգենք մեր ուխտերը Աստծո առաջ։ Հալելույա։ Ամենակարևոր բանը, որ տեղի ունեցավ աշխարհիս վրա, Քրիստոսի արյան ուխտն էր։ Արյան ուխտ, որը տեղի ունեցավ։ Տարբեր ավետարանիչներ գրում են դրա մասին, Մատթեոս 26-28-ը, Մարկոս 14-24-ը, Ղուկաս 22-20-ը, բայց ես վերցրել եմ Առաջի Կորինթացիների 11-25-ից եւ այսպես է ասում, այս բաժակը նոր ուխտ է հաստատված իմ արյունով։ Այս բաժակը հաստատված է նոր ուխտ է իմ արյունով։ Այս արեք, քանի անգամ որ խմեք իմ հիշատակի համար։ Հաստատված ուխտի արյուն, սիրելիներ։ Երբ որ Քրիստոսը մեր հետ ուխտ արեց, արյան ուխտ, այդ ժամանակ մի բան տեղի ունեցավ, սիրելիներ։ Տեղի ունեցավ գերագույն մի բան, ինչպես որ կարդացինք ուխտ անողների համար, ասացինք, թե Դավիթն ու Հովնաթանը, երբ որ ուխտ արեցին, ինչ տեղի ունեցավ, իրանք իրանց ամենը փոխանակեցին։ Քրիստոսը այդպես խաչի վրա փոխանակում արեց։ Մեր անեծքները վերցրեց, մեր անօրենությունները, ամոթը, մեր ամենից վրա եկած հիվանդությունները վերցրեց։ Ամեն բան, մեր ձեռքի գործերը, մեր շարժառիթները, մեր մտքերը, ամեն բան վերցրեց։ Վերցրեց մեր թշնամիների դեմ պատերազմելը։ Մենք շատ ժամանակ ասում ենք, «Օ, այս մարդը իմ թշնամին է», բայց Աստծո խոսքն ասում է, «Քո պատերազմը մարմնի ու արյան դեմ չի»։ Եվ գիտեք, ինչքան հրաշալի է մեր Աստված, որ ամեն ինչի պատասխան ունի, եւ ինքը մեր պատերազմողն է։ Հալելույա։ Եվ մի վերջին խոսք ուզում եմ կարդամ ու կաղոթենք։ Չկարողացա այս խոսքը չխոսեմ ձեր հետ։ Գիտեք, Եբրայեցիների 8-րդ գլուխ առաջի խոսքում այսպես ասվում. Եվ աստվածների գլխավորը սա է, մենք այսպիսի քահանայապետ ունենք, որ երկնքում է, մեծության աթոռի աջ կողմում նստած, որպես պաշտոնյա սրբարանի և ճշմարիտ խորհանի, որ Տերը կանգնեցրեց և ոչ թե մարդը։ Հալելույա։ Գիտեք, այն ժամանակ քահանաները ամեն տարի մեկ անգամ պետք է մտնեին սրբարան և մեկ անգամ զոհի արյունով, իրանք պետք է ամբողջ տարին մաքուր ապրեին, որ մեկ անգամ իրավունք ունենային մտնեին սրբության սրբոց։
եւ պետք է անպայման արյունով մտնեին։ Դա շատ պարտադիր էր։ Բայց հիմա Հիսուսն ավելի բարձր ծառայություն հասավ, քանի որ միջնորդ է, ավելի լավ ուխտի, որ օրինադրվել է ավելի լավ խոստումների համար։ Ահա, օրեր կգան, ասում է Տերը, երբ ես Իսրայելի տան եւ Հուդայի տան հետ նոր ուխտ կկատարեմ, ոչ այն ուխտի պես, որ կնքեցի նրանց հայրերի հետ, այլ օրը, երբ նրանց ձեռքից բռնեցի եգիպտացիների երկրից հանելու համար, քանի որ նրանք իմ ուխտի մեջ չմնացին, ես էլ նրանց նկատմամբ անհոգ եղա, ասում է Տերը, որովհետև սա է այն ուխտը, որ այս օրերից հետո պիտի կնքեմ Իսրայելի տան հետ, ասում է Տերը, ես իմ օրենքները նրանց մտքի մեջ կդնեմ, նրանց սրտերի վրա կգրեմ նրանք, որ նրանց կլինեմ Աստված, ու նրանց կլինեմ Աստված, նրանք էլ ինձ ժողովուրդ կլինեն։ Հալելույա Տեր։ Սա մեջ է բերված Երեմիա 31 խոսքից մինչև 34-ը։ Եվ ասում է, որովհետև բոլորն էլ կճանաչեն ինձ, նրանց փոքրերից մինչև մեծերը, որովհետև նրանց անօրենությունները ներող կլինեմ, և նրանց մեղքերն ու նրանց անօրենությունները այլևս չեմ հիշի։ Նոր ուխտի մասերին խոսելով նրան առաջինը և հին համարեց, իսկ այն ինչ հնանում է ու ծերանում, մոտ է անհետանալու։ Հալելույա Տեր։ Առաջին ուխտն էլ ուներ պաշտամունքի կանոններ և ասեցինք, իսկ Քրիստոսը 9:11 այսպես ասում, իսկ Քրիստոսը գալիք բարիքների քահանայապետը եկավ անցնելով ավելի մեծ կատարյալ և անձեռագործ խորանով, այսինքն ոչ այս աշխարհի արարածների կողմից պատրաստված և ոչ էլ նոխազների ու զվարակների արյունով, այլ իր իսկ արյունով մեկ անգամ այն սրբարանը մտավ և հավիտյան փրկություն ստացավ։ Հալելույա, հալելույա Տեր։ Եվ դրա համար նա նոր ուխտի միջնորդ է, քանի որ իր մահը առաջին ուխտի ժամանակ գործված հանցանքների քավության համար եղավ, որպես կանչվածների հավիտենական ժառանգություն, խոստում ստանալու, որովհետև ուր որ կտակ կա, հարկ է, որ կտակարարը մահը հաստատվի, կտակարարի մահը հաստատվի։ Սիրելիներ, այս ուխտով Տերը կտակ և այս ուխտը նաև կտակ ուներ մեր համար։ Իսկ ովքեր, որ կտակ են գրում, մենք սրա մասին գիտենք, եթե արդեն դու մահանում ես, կտակը նոր հետո բացվում է։ Մինչև մարդը չմահանա, կտակը չի բացվում։ Դրա համար Քրիստոսը մեր համար մահացավ խաչապայտի վրա, որ մենք ժառանգություն ունենանք, սիրելիներ։ Եթե նա չմահանար, մենք ժառանգություն չէինք ունենա երկնքում։ Հավիտենական տան մեջ տանելու և բնակեցնելու, մեզ ազատելու և փրկելու։ Եվ սա է ամենամեծ ուխտը, որ մենք ունենք, և հավիտյան թող լինի նրա անունը փառավորված ու մեծարված, և այդ ուխտի արյունով ծածկված մենք այսօր իրավունք ունենք մտնել սրբության սրբոցը, Տիրոջ սրբավայրը։